1.5 ամիս առաջ Սոտքում զոհված 18-ամյա Լավրենտ Նատոյանի տամբակում հարևանները ու ընկերները արդեն ցայտաղբիր են կառուցել։ Շուտով նաև խաչքար կտեղադրեն նրա հիշատակին։ Պաշտպանության նախարարությունը, սակայն, դեռ չի հրապարակել սեպտեմբերի 13-14-ի զոհերի ամբողջական ցուցակը, անգամ վերջնական թիվը հայտնի չէ։ Լավրենտն ընդամենը 1.5 ամիս առաջ էր զորակոչվել, չէր հասցրել անգամ դիրքեր բարձրանալ, զոհվել է բեկորային վնասվածքից զորամասի մոտակայքում։ Ընկերուհին է խոսացել, դեպքից 25 րոպե։ Ասել է, լավ, քունս տարա, գնամ քնեմ, քնած ինձ աղել երեխեքը, գնացել է քնելը, դրամբակոչությունը, որ սկսում է, հրամա, ով աչ, գիտեք էլ, որ մեկ է, գալի ասում է, էլ էդ փախեք։ Ուր փախնեմ էդ երեխեքը, մի ամսվա ծառայող երեխա են, սա խելել են երեխեքը մայրկա տրուսիկով, բանով փախել են, ինքը էլ է հակնվել։ Լավրենտի ծնողները հարցեր ունեն զորամասի ղեկավարությանը, պատասխանները պետք է ստանան քննության արդյունքում, որդուն հետ չեն բերի, բայց հույս ունեն այդպես կանխել մյուս 18 տարեկան Լավրենտի նման տղաների մահը։ Չեն երեխեքը քնած էլի այդ վաղը, ինչ իրավունք ունեն երեխեքը քնած լինի այդ ժամին, մյուս զորամասերից 2 ժամ առաջ սաղ բոլոր երեխաներին հանել են դուրս, զորամասեր կա, որ մեքենաները լույսերը անջատել են ու երեխեքին դուրս են հանել զորամասերից։ Ես երեխեքը խեն էր ժամին քնածել է, որ ես հարցերի պատասխանը ինձ պետի տան։ Լավրենտի մահից հետո տանը հիմնականում լռություն է, մորանի Խաչատրյանի խոսքով նա ընտանիքի ամենաուրախ ու աղմկոտ անդամն էր, տունը լցնում էր երաշտությամբ ու հումորով։ Բոլոր միջոցառումներում ինքը միշտ ուրախ է, միշտ, հեսա իր նկարն է, ես գնալուց 2 օր առաջ է, իրան այդ հեռախոսը առել։ Նայ կոնցա ներկայացնում։ Բայց ինքը այս կոճը արագ ինչ է ծախել, բանել եմ իր հետ։ Նայթ հազ iPhone-ների ինչ լավն է։ Լավրենտը պարում էր 9 տարեկանից։ Մերժել էր ծնողների ուրիշ մասնագիտություն ընտրելու առաջարկն ու ընդունվել բուհ հենց պարարվեստի բաժին։ Մոր խոսքով ասում էր, չեմ կարող առավոտյան արթնանալ ու գնալ չսիրած գործի։ Փորձել էր սիրած գործը նաև ծառայության հետ համակցել, բայց պաշտպանության նախարարության սարդարապատ համույթը նրան չէր ընդունել առողջական խնդիրների պատճառով։ Ուրեմն հոտված են դեր ինչ որ 26-ի դե սրտի հետ կապված։ Պիտանի է ծառայության սահմանափակումներով 10 տարիա պարում է, ինքը սրտի խնդիր չունի, ոնց բաչե, ես չեմ կարա իմ վրա մեղք վերցնեմ, որ սիրտը կայնի պարելուց, ես չեմ կարա թույլ տամ ինքը քմիչան մասնակցի, ինչ ասեմ, ասեմ օրենքով թույլ չեմ կարա տամ, ասելո։ Պիտանի չհամարելով պարի համույթում, Լավրենտին զորակոչել են ծառայության հենց սահմանային զորամաս, որտեղ ծնողների խոսքով իրենց տղան ոչ վարժանքներից էր խուսափում, ոչ էլ որևէ կերպ մյուսներից տարբերվում։ Որ պարելուց չի իր սիրտը, ու չէլ կային իր սիրտը պարելուց, չպարելուց կայինից էլ սիրտը իրա, սիրտը չպարելուց կայինից։ Ինքը պիտի մնար, որ մեզ սովորացներ, ինձ, թե կուս սովորացներ, նա է ինենց, ոնց որ ինքն է նայում, ամեն ինչին նա է ինենց, ոնց որ ինքն է տեսնում, առանց դժվարությունների, առանց չգիտեմ, իր աչքերով։ Հեռացավ մեր թիմի ամենաուժեղ ու լավատես անդամը, ասում է Անին։ Լավրենտն ընտանիքի երկրորդ զոհն է վերջին 2 տարում, 44-օրյա պատերազմի ընթացքում էլ նրա քեռին էր զոհվել, մեկն էլ էր կամավոր։ Ախպերս 44-օրյայի ժամանակ մի ամիս կռվել է, ու մենք գիտեինք 50-50 է իր հետ գալը, պատերազմ է գնացել, բայց ես որ քնած, քան դժվար է, սարմանում եմ մեկ-մեկ, որ մտածում եմ ոնց են են մամաներն ապրում 44-օրյայի, ովքեր 18 տարեկան են կորցրել, ինչն է ձեզ փոփում, որտեղ ոչ մի բան չի սփոփում։ Ընկերները, հարևաններն ու բարեկամները մենակ չեն թողնում Լավրենտի ծնողներին ու եղբորը, երբեմն տանդուրը թակում ու անգամ անծանոթ մարդիկ են ներս մտնում, պատմում են, փորձում են գոտեպնդող բառեր գտնել։ Ասում են, որ պետք է ապրենք իրան մեր մեջ զգալով, չեմ ուզում իրան իմ մեջ զգամ, ուզում եմ իրան գրկեմ։ Սեպտեմբերի զոհերի հաստատված թիվ դեռ վերջնական չեն հայտնել։ Զոհերի ու անհետ կորածների ընդհանուր թիվը 210 է, և այն չի թարմացվել հոկտեմբերի 14-ի վարչապետի հայտարարությունից հետո։